Ֆրանսիայում մի աջակցություն Արցախի խաղաղ ցույցի ժամանակ թուրք հանցագործի մուրճի հարվածից գլխի հատվածում վիրավորում ստացած հայ երիտասարդի կյանքին վտանգ չի սպառնում, սակայն կա վիրահատության կարիք, հայտնել է ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանը։ Մոսկվայում մեկնարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցով Իրանի արտաքին գործերի փոխնախարար հատուկ բանագնաց Աբաս Արաղչիի և Ռուսաստանի Կենտրոնական Ասիայի և Կովկասի հարցերով փոխարտ գործնախարար Անդրեյ Ռոդենկոյի խորհրդակցությունները։ Արաղչին ներկայացնում է Լեռնային Ղարաբաղի հարցի լուծման սեփական նախագիծ։ Սիրիական մարդու իրավունքների մշտադիտարկման կենտրոն կազմակերպությունը ֆիքսել է Լեռնային Ղարաբաղի մարտերում սպանված 25 թուրքամետ սիրիացի վարձկանների մարմինների հրամանումը Սիրիա։ Կազմակերպության տվյալներով Լեռնային Ղարաբաղի մարտերում ներգրավված գրոհայինների թիվը ամենաքիչը 2350 է, որոնցից 320-ը վերադարձել է Սիրիա հրաժարվելով աշխատավարձից։ Սաուդյան Արաբիայի ոստիկանությունը Ջիդդայում զարփակալել են մի տղամարդու, որը փորձել է հարձակվել Ֆրանսիայի հյուպատոսարանի վրա վիրավորելով անվտանգության աշխատակցին։ Անվտանգության աշխատակիցը ստացել է թեթև վնասվածքներ։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն երկրի մարզերում իրեն օգնական տեսուչներ է նշանակել ու նրանց առաջ խնդիր է դրել ապահովել հասարակական կարգ ու կանոն։ Լուկաշենկոն ասել է, որ ցուցարարները հիմնականում լինում են Մինսկում, սակայն մարզերում ևս չպետք է թուլացվի զգոնությունը։